Եթե կենտրոնական բանկը արհեստականորեն արժե զրկի դրամը, դոլարի նկատմամբ դա դրական կազմի արտահանողների IT ոլորտի վրա, սակայն ապրանքների գները ավելի բարձր կլինեն։ Այսօր խորհրդարանում ֆինանսավարական և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի արտահերտիստի ժամանակ հայտարարել է կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը, նշել է, որ առանց այն էլ տարեկան գնաճը շատ բարձր է, որը վնասակար է Հայաստանի տնտեսությանը։ Մայիսին 9% գնաճը եղել նախորդ տարվա մայիսի համեմատ, ընդ որում սննդամթերքը այս տարի այս մեկ տարում ավելի շատ է թանկացել, մոտ 15%։ Ըստ Գալստյանի, որպեսզի դրամի արժևորումը չազդի արտահանողի վրա, կառավարությունը կարող է մեղմացնել հարկային վաճառարությունը, դա ըստ նրա օպտիմալ լուծում է։ Նշեմ, որ անցած շաբաթվանից դոլարը Հայաստանում կորցնում է արժեքը, այսօր ժամը 3-ի դրությամբ rate AM-ում 1 դոլարի միջին գինը 411 դրամ է։ Եթե փոխարժեքը այսօր պայմանականորեն լինի այսօրվա փոխարժեքից որոշակի բարձր, մենք կունենանք գնաճի շատ ավելի բարձր մակարդակ, որը անխուսափելիորեն հանգեցնելու է մեր հայրենակիցների կենսամակարդակի ավելի նվազման, մասնավորապես այն հայրենակիցների, ովքեր որ տնտեսապես շատ զգայուն են։ Նման իրավիճակներում շատ կարևոր է սեկտորային քաղաքականությունների իրականացումը, այսինքն կան սեկտորներ, որոնք ստեղծված իրավիճակում տուժում են կամ որոշակիորեն ունեն մրցունակության անկում, այդ սեկտորներին պետքա տրվի օժանդակություն։ Օժանդակությունը կարող է լինի կառավարության կողմից որոշակի քաղաքականության ներքո,